Երբ անձրևներն ավարտվում են Տակաոյի ու Յուկինոյի միջև, մնում են բազմաթիվ չասված բարեր, նրբագեղ բարերի պարտեզից կսկսվի ճապոնական կինոյի Երևանյան փառատոնը։ Փառատոնի 5-ամյա պատմության ընթացքում առաջին անգամ հայաստանյան մեծ էկրան կբարձրանա ճապոնական անիմե։ Նոյեմբերի 27-ին կմեկնարկի Հիկարի կենտրոնի ու Հայաստանում Ճապոնիայի դեսպանության կազմակերպած կինոտոնը ճապոնական ֆիլմերի 5-րդ փառատոնում ցուցադրվելու է 5 ֆիլմ։ Այդ ֆիլմերից յուրաքանչյուրը բարձր գնահատականի է արժանացել մեր երկրում։ Հուսով եմ, որ այս փառատոնի միջոցով Ճապոնիան ավելի ճանաչելի կլինի Հայաստանում։ Փառատոնի բացման արարողությանը հրավիրված է ճապոնացի հայտնի երաժիշտ Իրիե Յոսկեն Նաշակուհաչի ազգային գործիքով հայ հանդիսատեսին կներկայացնի նաև ճապոնական ժողովրդական երաժշտարվեստը։ Գործիքը հիշեցնում է մեր ազգային բլուլը և ունի շատ թավ ու շատ հոգեթով հնչյուններ։ Փառատոնը մայրաքաղաքում կավարտվի դեկտեմբերի 1-ին, այնուհետև ճապոնական կինեմատոգրաֆի լավագույն նմուշները կարող են դիտել Գյումրիում ու Էջմիածնում։ Փառատոնային ֆիլմերի ցուցադրության մուտքն ազատ է լինելու։ Անի Հակոբյան, Գառնիկ Մելքոնյան, ժամը դրատվական։